Տեսեք, ժողովուրդ, մի հատ այս նյութը ինչի մասին է։ Ես հիմա գտնվում եմ 5 տոննանոց տարայի ջրի բաքի մեջ։ Պալիտավտոմատ ոռոգման համակարգի ջրի բաքն է։ Խի եմ նկարել, խի եմ հեսի նկարում։ Տեսեք, առաջինը ջրի բաքի պատի հաստությունը նայեք, նայեք էլ ինչ հաստ մնում։ Երկրորդը, ինչ ենք անում, խի եմ ես միշտ հատ-հատ բացատրում, որ համ տեղադրողները, սարքողները ճիշտ անեն, համ ամենաառաջինը հասկանաք մենք ինչի ենք կոչվում իրական այգի, real garden, այսինքն կատարում ենք իրական աշխատանքներ։ Անցնեմ մանրամասնելով, նայեք, հզոր նասոս ենք դնելու, մեզ պետք է իրա զավասկոյը շատ բարակ անցքով պլաստմասի բաներ։ Մեզ սա հատուկ անցքը բացում ենք։ Կանենք, չէ, հենց էս էլ դնեինք, ձգեինք, ասենք ով հավես ունի մեջը մտնի եւ այլը եւ այլը, զավասկոյը վրեն գալիս է։ Անցքը խոշոր է, ռեզինը հատուկ իզոլյացիոնով փաթաթում եմ, որ ձգելուց չփախնի, հələ դրսից ձգած չի, ես դեռ բակից դուրս չեմ եկել։ Ընդամենը սա ենք տեղադրել։ Ու ռեզբեն ձիգ մտցրել եմ, որ այս տարան ճիշտ մտնի իր տեղը։ Անցնեմ պապլավոկի։ Պապլավոկը մի փոքր ցածր դնում եմ դույմանոցը։ Ինչի համար, որպեսի սա քանդել հանելուց, որտեղ ոչ մի մեխանիկական փական երկար չի ծառայում։ Մեկի մոտ մի տարի, 2 տարի, 5 տարի, դի հրաշք լինի, որ մի 5 տարի ձգի։ Որպեսի փոխելուց հեշտ լինի։ Ստեղ տարաները կար են ունենում։ Ինչի եմ այսքան հեռու դնում։ Ցանկալի կլիներ այստեղ լիներ, որ իրա լայնքի համեմատ կարողանայինք պտույտ անելով քանդեինք։ Շատ հաճախ լինում է փուչիկն է վնասվում, մենակ փուչիկն ենք փոխում, բայց լինում էլ է, որ արդեն մեջի ռեզինը վնասվում է, պետք է ինքը ամբողջական փոխես։ Թեկուզ հիմա մի 5 սանտիմ քիչ է ջուր լցնելու, բայց ապահով է։ Հեշտ հետագա ծառայություն, այսինքն փոխել է, տան տերը կանի, թե կկանչի մեկ ուրիշը կանի, թե մենք կանենք, որ աշխատանքները ճիշտ տարվի։ Եվ երրորդ անցքը ի՞նչն է լինելու։ Այս դեմինը դնում ենք ստեղ, որպեսզի սա էլ ամենաբարձր կետով, էլի հաշվի առնելով այս կլորությունը, մի փոքր տեղ թողելով, որը ծառայելու է թե օդի, ինչքան էլ կրիշկի վրա բան ունենա ինքը, ոնց որ անցքեր ունենա, սա շատ լավ բան է, որ սլիվ որպես ծառայի։ Այսինքն մարդ էս տարան լցվում է, խնդիր է լինում, պապլավոկը չի փակում, կարողանա այս ավելորդ բանով, Արսեն, մի հատ ներսից փակի էդի։ Մի հատ բռնի, ես փակեմ, Արս։ Բռնել ես, էսի մի հատ վրեն ձգի։ Անտեղ էլ խի եմ այսքան ասում, ժողովուրդ ջան։ Իսկապես ձև չենք բռնում, սուտ, լոպաս-լոպաս չենք խոսում։ Մեր աշխատանքներով, որ մեզ ճանաչում է, շատերն էլ գիտեն, որ ես ժամանակի խնդիր ունեմ։ Ու այդ ժամանակի խնդիրը առաջանում է մեր գործի որակի համար, որտեղ երբ որ մենք բարդությունների ենք հանդիպում, չենք գլխառադանում, թռնում։ Տեղը տեղին պետք է սարքենք, դուրս գանք, անցնենք մյուս գործին։ Հիմա այս միացումների համար տարանի մեջ գիտեք ինչ ծանր օդ ա, ինչ շոգ տեղ ա, ուղղակի նա թեքեմ, պատկերացրեք դե, ինձ բան անելու համար չի, որ տեսեք ժողովուրդ, տեսեք ինչ լավ մարդիկ ենք մենք, իրականությունը ներկայացնում եմ, որ մենք մեզ սպասողը անիմաստ չի սպասելու, որ արդյունավետ գործը որակով անելու ենք, տանք իրանց։ Ու այս նեղ անցքից պիտի մեկ էլ այն պույ-պույ մկնիկի պես կարողանամ դուրս գամ։ Սենց անում մեր գործերը, ժողովուրդ ջան։ Լավ եղեք, առողջ եղեք, ով սպասում ա, շատ լավ անում, թող համբերի, հերթով իրա այգին էլ կշենացնենք, ով որ մեզ ա սպասում։ Այս ինձ անում մեր աշխատանքները, ժողովուրդ ջան։ Ես էլ այս օրվա գործից։